Եթե ես ու դու այն սատանայից ուղարկված արժեքները մերժենք, այն գործը, որ սկսել են կիսա չթողենք, սատանայի գալու ժամանակ, կասենք, գալիս այս աշխարհի իշխանը, բայց մեր վրա ոչինչ չունի։ Գիտես, շատերը ասում են, վայ, սատանան վեցերով գալիս է։ Գիտես, մինչև սատան իրա վեցերով գա, Հիսուս իրա յոթերով եկել է։ Հալելույա, մեր Հիսուսը հաղթել է, պետք չի վախենալ։ Եթե դու մեղքով չես ապրում, պետք չի վախենալ։ Եթե դու չես քչփչացել քո ծառայողի համար, քո ավակի քովի համար սխալներ չես արել, դու պարզ ես նայում նրա աչքերի մեջ։